Որպես շապանան ջոցոնտրված կալանավորման փոխելու բացարիք լիազորությունը պատկանում է դատարանին։ Հենց այս բացարիք լիազորությունն ի գործ դնելու խնդրանքով հոկտեմբերի 19-ին Սամվել Մայրապետյանի պաշտպան փաստաբան Ալեքսանդր Սիրունյանը գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին միջնորդություն էր ներկայացրել, քննարկելու անձնական երաշխավորություններով իր պաշտպանյալին ազատ արձակելու հարցը։ Մայրապետյանի համար երաշխավորություն էր տվել մտավորականների մեծ խումբ՝ հայտնի լրագրողներ, միջազգային մեդիայի ներկայացուցիչներ, գիտնականներ, հոգևորականներ, արվեստագետներ, բժիշկներ, գործարարներ, միջնորդության մեջ ասված է։ Հաշվի առնելով հասարակության մեջ երաշխավորություն տված անձանց կերպարը, ինչպես նաև Սամվել Մայրապետյանի բնութագիրը, որ Հայաստանի հատկապես դատաիրավական համակարգում տեղի ունեցած կտրուկ դրական փոփոխությունները, երբ կարող է ազատ արձակվել նույնիսկ ծանր հանցագործություն կատարելու մեջ մեղադրվող անձը և անգամ ցմահ դատապարտյալը, երբ իրոք խափանմամիջոցները վերջապես սկսել են ծառայել իրենց բուն նպատակին, այսինքն իրականում ուղղվում են քրեա դատավարական խոչընդոտները վերացնելուն, այլ ոչ թե անձին պատժելուն, ողջամիտը և իրատեսական Սամվել Մայրապետյանի ազատ արձակումը, անկասկած վստահելի մարդկանց անձնական երաշխավորությամբ։ Ավելի ուշ փաստաբան Սիրունյանը գլխավոր դատախազին եւս մեկ միջնորդություն է ներկայացնում՝ իգիտություն ընդունելու Սամվել Մայրապետյանի առողջական վիճակի մասին արված բժշկական հարցման արդյունքները։ Մայրապետյանին վիրահատած եւ հսկողության տակ պահող բժիշկը Մուշեղ Միրիջանյանը կալանավայրում տեսակցել էր Սամվել Մայրապետյանին։ Հիվանդությունն ու պահման պայմաններն անհամատեղելի են, պրոֆեսորի կարծիքն է։ Սուրբ Պանկրեանեկրոս տարած հիվանդները, որոնք կոմայից դուրս են եկել են աշխարից գալով այս աշխարհ, նրանք միշտ գտնվում են վտանգի առաջ, թեթևակի սնունդի խանգարում, թեթևակի դիետայի խանգարում, կարողանում են բերել հիվանդության սրացմանը և Աստված շանի դա լինի, որովհետև այդ հիվանդության սրացումը կունենա կայծակնային ընթացք։ Երկրորդ կարծիքի համար փաստաբան Սիրունյանը հարցում էր ուղարկել հեղինակավոր նեղ մասնագետի և ստացել այս պատասխանը։ Ելնելով Սամվել Մայրապետյանի ներկա առողջական վիճակից, վերջինին հակացուցված է գտնվել անազատության մեջ, հատկապես կալանավայրում։ Փաստաբանի հարցման մի պատասխան դրամադրված տեղեկանքում նկարագրված է ոչ միայն Սամվել Մայրապետյանի հիվանդության տեսակն ու հնարավոր հետևանքներն, այլև ռեժիմը, որն անհրաժեշտ է խստորեն պահպանել նշված հիվանդության պարագայում։ Փաստաբանի հարցին արդյոք հնարավոր է ապահովել անհրաժեշտ ռեժիմն ու առողջության հսկողությունը կալանավայրում, բժիշկը պատասխանել է։ Իրատեսական չեմ համարում անազատության մեջ, հատկապես կալանավայրում, անհրաժեշտ ռեժիմի և առողջության հսկողության ապահովումը, ինչը կվտանգի հիվանդի կյանքը։ Հայկական երկրորդ հեռուստաալիքի լրաբեր լրատվական վերլուծական ծրագրի հարցմանն ի պատասխան այսօր դատախազությունից տեղեկացնում են։ Դատախազությունը մեր ժողովի միջնորդությունը հիմնավորում է նա, որ թիմքերը կալանքի դերևս պահպանում են։ Հիշեցնենք, Սամվել Մայրապետյանը մեղադրվում է կաշառք ստանալուն օժանդակելու համար, գործը հարուցվել է տասնամյա վաղեմության դեպքի մասին տեղեկատվության հիման վրա, նա կալանավորված է հոկտեմբերի 9-ից, մեղադրանքը չի ընդունում։ Սամվել Մայրապետյանին կալանքի տակ պահելու անհրաժեշտությունը շարունակում է անհասկանալի և անհիմն մնալ նրա համար երաշխավորություն ներկայացրած մտավորականների համար։ Այս կարծիքը կիսում են նաև օրենսդիրները, ընդ որում նրանք ներկայացնում են քաղաքական տարբեր հայացքներ։ Խափանման միջոցի փոփոխության հարցը կարծում եմ, որ արդիական եմ համարում։ Հուսով եմ, որ քննությունը տեղի կունենա անաչառ անկողմնակալ։ Պետք է հաշվի առնել նաև Սամվել Մայրապետյանի կերպարը և առողջական վիճակը և ուրեմն նրան չպահել բանտում։ Այո, մենք պիտի վերանայենք այսպես համատարած կերպով կալանքը որպես խափանման միջոց կրելու այս ավանդույթը, պիտի լինի անհատական մոտեցում և անպայմանորեն ըստիս պիտի հաշվի առնվի մարդու առողջական վիճակը։ Հաշվի առնելով հենց որ 16 տարվա վաղեմության է, որ խոսքը գնում է կաշառքի օժանդակության մասին, որ կա անձի առողջական վիճակի խնդիր, ի վերջո կալանքը որպես խափանման միջոց դա ծայրահեղ միջոցն է։ Նրանք, ովքեր իրավաբան չեն և գործի մանրամասներին չեն էլ տիրապետում, ընդհանուր իրավիճակն են դրամաբանությունից դուրս համարում։ Ուղղակի ընտրովի արդարադատության տպավորություն է թողնում։ Երբ որ կաշառք տվողը չկա, կաշառք վերցնողն էլ չկա, ինչ որ մեկին մեջտեղի ուղղակում կալանավորել է, այնքան էլ տրամաբանական չեմ համարում։ Ավելին, դատախոզությունը պիտի փորձի իր ներկայացրած մեղադրանքը հիմնավորել, ոչ թե պարոն Մայրապետյանը փորձի, ասենք, արդարանալ այդ մեղադրանքի առաջ, այսինքն իմ իմացած օրենքը պիտի լինի այսպիսի։ Արփնե Թամրազյան, Լրաբեր։